իմ դիրքորոշումը եւ կարծիքը եւ համոզմունքը, որ ընտրություններում մենք վարչական ռեսուրս ուզելով թե չուզելով, այսինքն անուղղակի կամ օգտագործելու փորձ անենք, այդ ընտրություններում մենք պարտվելու ենք։ Եվ սա եղել է եւ կա իմ համոզմունքը։ Ընդհանրապես տարօրինակ է, որ մենք այս թեման կարող ենք քննարկել։ Մենք վարչական ռեսուրս կիրառելով ենք Հայաստանում հեղափոխություն արել։ Այսինքն, ինչպես կարող է որևէ քաղաքական ուժ իր հաջողության պատմությունից հրաժարվի, որ եւ մտածի, հազար ներողություն, այս ներկուսակցական թեմաները բերեցիք ազգային ժողովի ամբիոն, այս լավ չի։ Ինչպես կա այն քաղաքական ուժը, որը սեփական քաղաքական հաջողության պատմությունից հրաժարվի ու սկսի մտածել, որ կարող է Սերժի ու Ռոբերտի հաջողության պատմությունը ավելի հետաքրքիր է, այդ ինքնասպանություն է այդ քաղաքական ուժի համար եւ քաղաքական գործչի համար։ Եվ սա իմ համոզմունքն է։ Ուզում եք իմանաք, շատ խոսում եմ ընտրություններում ինչ, ոնց եւ այլն, որտեղ մենք այդ տրամաբանությամբ մտածենք, նույնիսկ չգործեք, որտեղ այդ տրամաբանությամբ մտածենք, այնտեղ միանշանակ պարտվելու ենք, ես որևէ կարծիք կասկած չունեմ։ Իսկ որտեղ մնանք մեր արժեքների շրջանակում, մենք այնտեղ միանշանակ հաղթելու ենք։ Եվ ապացույցը 2021 թվականի խորհրդարանական ընտրությունները, որը ամբողջ միջազգային հանրության կողմից որակվեց որպես ազատ, մրցակցային եւ այլն եւ այդպես շարունակ։ Ոնց կարա որևէ քաղաքական ուժ կամ քաղաքական գործիչ իր հաջողության պատմությունը ասի՝ դե երևի այդ իմ հաջողության պատմությունը այդքան էլ համոզիչ չի։ Գնանք հլտենանք ինչ կա, կամ որ խոսում են, մեզ անդադ բան են անում, մեղադրում են կամ կասկածում են քաղաքական տեխնոլոգիա կիրառելու մեջ։ Ես ուրիշ երկրորդն էլ ասեմ, այնտեղ որտեղ մենք քաղաքական տեխնոլոգիա փորձ անենք կիրառել, այնտեղ մենք պարտվելու ենք։ Որովհետև մեր քաղաքական տեխնոլոգիան էմոցիան ա, օրգանիկ կապն ա ժողովրդի հետ եւ սերն ա ժողովրդի նկատմամբ եւ մեր երկրի նկատմամբ։ Ինչ տեխնոլոգիա։ Տեխնոլոգիայով ինչ անենք, որ ինչը լինի։ Այսինքն, ես կարծում եմ ձեզ համար ոչ մի նոր բան չասեցի։ Ես ուղղակի այնտեղ մի առիթով ուղղակի նաև այս ամեն ինչը գրել եմ, թեզեր եմ դարձրել, չհասցրեցի մինչև ձեր հարցը ավարտվի, գտնեմ հետս բերեմ, բայց մի հարմար առիթով, բայց կուսակցական ժողովներին դա հրապարակել եմ այդ թեզերը։